Այսօրվա վիդեոյի մեջ նկարելու ենք գինիի բաժակների վրա շատ սիրուն հայկական ավանդական տարազներով աղջիկներ։ Եթե հետաքրքրված եք, դիտեք վիդեոն մինչև վերջ։ Բարև ձեզ, ձեզ եմ ես Անժելան։ Սա իմ առաջին հայերեն վիդեոն է։ Իսկ եթե դու նոր ես այս ալիքին, ես ընդհանրապես նկարում եմ DIY վիդեոներ, այսինքն ինքը տարա վիդեոներ, ցերկի աշխատանքներ և նկարչական շատ հետաքրքիր տեխնիկներ։ Եթե սիրում ես նման վիդեոներ, բաժանորդագրվիր իմ ալիքին և սեղմիր զանգակը, որպեսզի բաց չթողնես ոչ մի վիդեո։ Դե ինչ, եթե պատրաստ եք, գնացինք։ Գինիի բաժակների վրա նկարելու համար մեզ անհրաժեշտ է ապակիի գինիի բաժակներ, ապակիի վրա նկարելու համար նախատեսված ներկեր և վրձին։ Նախ մաքրեք բաժակը սպիրտով, որպեսզի ազատվեք ամեն տեսակ կեղտերից և մատնահետքերից։ Մտածեք, թե ինչ եք նկարելու։ Այսօր ես որոշել եմ, որ թեման լինի հայկական տարազներով աղջիկներ։ Ուրեմն ամեն մեկ բաժակը նկարելու ենք տարբեր գույներով, տարազներով և զարդանախշերով։ Դուք կարող եք ուրիշ թեմա ընտրել, ոնց որ դուք կցանկանաք։ Տեսնում եք, այստեղ թուղթերու վրա նկարել եմ արդեն տարբեր դիզայներով աղջիկներ և հիմա թուղթը կպցնելու եմ բաժակին մեջ և սկսելու եմ նկարել եզրագծերը։ Կարող եք բաժակին երկու կողմերը նկարել կամ մենակ մի կողմ։ Վերջացրեցինք նկարել եզրագծերը, հիմա սկսենք գունավոր ներկերով ներկել եզրագծերի մեջ։ Այս մեկը ներկելու եմ կարմիր։ Իդեպ, եթե սիրում եք նկարել, դիտեք իմ նախորդ վիդեոներից մեկը, որի մեջ նկարում եմ բաժակի վրա։ Լինկը կտեսնեք վիդեոյի ներքև։ Նաև դիտեք իմ վերջին վիդեոները, սիլիկոնի ատրճանակով անում եմ շատ հետաքրքիր ցերկի աշխատանքներ։ Ոսկեգույնով զարդանախշեր ավելացնելու ենք։ Այստեղ ուզում եմ գրել գենացդ։ Այստեղ էլ Հայաստան։ Կարող եք գրել ձեր ցանկացած խոսքերը, արտահայտությունները։ Անցնենք հաջորդ բաժակին։ Էլի նկարելու եմ եզրագծերը և հետո ներկելու եմ կանանց գույնով այս անգամ։ Ոսկեգույնով զարդանախշերը ավելացնում եմ։ Այստեղ տեսնում եք մնացած բաժակները, սա դեղին է, սա կապույտով նարնջագույն, մուգ կապույտ, նարնջագույն։ Այս բաժակները թողնելու ենք 2 օր, որպեսզի լավ չորանա։ Եվ որպեսզի գույները ֆիքսվեն, 2 օր հետո դրձելու ենք բուրին մեջ, 30 րոպե, 150 աստիճան ջերմությամբ։ Դրձելուց հետո կարող եք հանգիստ օգտագործել, լվանալ և ոչ մի վնաս չի լինելու գույներուն։
Կարող եք ձեր համար պահել այս բաժակները եւ դուք օգտագործեք կամ նվիրեք ձեր ընկերներին կամ հարազատներին։ Եվ այսպեսով ավարտեցինք մեր աշխատանքը։ Ինչպես տեսաք, շատ հեշտ էր։ Եթե հավանեցիք այս վիդեոն, թրեք լայք եւ կոմենտներում գրեք, թե ինչպիսի վիդեոներ կցանկանաք, որ նկարեմ ձեզ համար։ Շեյր արեք Facebook-ում եւ անպայման բաժանորդագրվեք իմ ալիքին, որպեսզի բաց չթողնեք հետագա վիդեոները։ Շնորհակալություն դիտելու համար, կհանդիպենք հաջորդ վիդեոին։